Ամեն տարվա սկզբին մշակվում է ծրագիր մշակույթից առայության բաժնում, թե ինչ միջոցառումներ և սպորտային խաղեր են նախատեսվում անցկացնել ամբողջ տարվա ընթացքում։ Ինչպես գիտենք, անցած տարի կորոնավիրուսի պանդեմիայի պատճառով հետաձգվեց և չանցկացվեց ոչ մի միջոցառում։ Այս տարի իրավիճակը կապված COVID-19 համաճարակի հետ ոչ այնքան անհանգստացնող է, և եթե այսպես շարունակվի, ապրիլ ամսից կկարողանանք մասնակցել մեր շրջանում անցկացվող միջոցառումներին։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մշակույթի կրթության բաժնի պետ Հեղինե Լոմիշվիլին ներկայացրեց այն միջոցառումների ցանկը, որ նախատեսվում է անցկացնել այս տարի։ У нас есть ежегодный план, который мы осуществляем в течение 12 месяцев. В прошлом году из-за коронавируса мы не смогли выполнить наши запланированные мероприятия и надеемся, что с 1 апреля отменятся все ограничения и мы приступим к нормальной работе. Совместно с отделом гендерского вопроса и туризма у нас есть ряд проделанных традиционных мероприятий, а также с молодежным отделом, например, каждый год мы проводим отдельные мероприятия, Тыряновские дни, День поэзии Виктора Овсепяна, День дивана и Хаваси.